Բարև ձեզ, Շանթի եթերը շարունակում է Հորիզոնը։ Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունը տեղեկացրել է, որ օգոստոսի 25-ին ժամը 23-ի սահմաններում ադրբեջանական կողմը փակել է Կապան Գորիս միջպետական ճանապարհի կարմրաքարշ ուռնու հատվածը։ Նշված հատվածում գտնվող տրանսպորտային միջոցները տարհանվել են, աշխատանքներ են իրականացվում ճանապարհը բացելու, մարդկանց և տրանսպորտային միջոցների տեղաշարժի բնականոն աշխատանքը վերականգնելու ուղղությամբ, ասված է հաղորդագրությունում։ Ազգային անվտանգության ծառայությունը նաև կոչ է անում հետևել պաշտոնական լրահոսին։ Ազգային ժողովում այսօր շարունակվել է կառավարության հնգամյա ծրագրի քննարկումը։ Հերթագրված 50 պատգամավորներից 46-ը 3 էին արտահայտել իրենց տեսակետը, մնացած 4-ը ելույթ են ունեցել այսօր, ինչից հետո խորհրդարանի խմբակցությունները ներկայացրել են իրենց վերջնական դիրքորոշումները։ Եզրափակիչ ելույթով հանդես է եկել վարչապետը։ Հայաստան Դաշինքի ղեկավար Սերան Օհանյանը նշել է, որ ծրագրի քվեարկությանը չեն մասնակցելու, ինչից հետո խմբակցությունը լքել է դալիճը։ Խմբակցության ղեկավար Վանեցյանը, խոսելով ադրբեջանցների կողմից Կապան Գորիս միջպետական ճանապարհի մի հատվածի փակելու մասին, հարց է ուղղել պաշտպանության նախարարին և վարչապետին։ Հարգելի գործընկերներ, ես առաջարկում ենք հիմա ստեղ քննարկում ենք կառավարության ծրագիր, երեք առաջի օրը ունենում ենք ինչ-որ բանավեճեր, բանը հասնում է մարտերի, բայց մեր երկրի անվտանգությունը գտնվում է լուրջ սպառնալիքի տակ։ Մեր թշնամի երկիրը փակել է մի ճանապարհ, միջպետական ճանապարհ, և մինչև այս պահը մենք տեղյակ չենք, արդյոք Սյունիքը կտրված է Հայաստանի Հանրապետության մնացած մարզերից, թե ոչ։ Պաշտպանության նախարարը ասում էր, որ եթե Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը անգամ 1 սանտիմետր խախտեն, կիրառվելու է ուժ և թշնամին դուրս է շպրտվելու։ Պարոն նախարար, խնդրում եմ ձեր մեկնաբանությունը այս հարցով։ Դա ի վերջո մեր միջպետական ճանապարհը, մեր ինքնիշխան տարածքն է, թե ոչ։ Եվ կուզեի, որպեսզի պարոն Նիկոլ Փաշինյանը նաև անդրադառնար իր եզրափակիչ ելույթում այս հարցին և ասեր. Ի վերջո, ինչ փաստաթղթով է կարգավորվում Գորիս Կապան միջպետական ճանապարհի կարգավիճակը։ Բանվանացան, այնուամենայնիվ, ենթադրաբար ոչ զրոյական փորձ ունեցող որպես սպա, կարծում եմ հայտարարություն անելուց առաջ պետք է մի քիչ ուշադիր լինեք, Սյունիքը կտրված չէ, ինչ վերաբերում է մատնանշված իրավիճակին, վստահ եմ Հայաստանի Հանրապետության վարչապետ իր ելույթում դրան կանրադառնա։ Ասում ես, չգիտենք, Սյունիքը կտրված է, թե ոչ։ Բա ձեզ ներկայացնում էիք որպես Սյունիքի ամենաբան ներկայացուցիչներ, այսինքն դժվար է նիստից գալուց առաջ մի հատ զանգել, իմանալ, տեղեկանալ։ Դե տեսնում եք, որ դուք կապ չունեք, որ մենք ենք Սյունիքի մասին ձեզ տեղեկություն տալու և ստանալու բանը, աղբյուրը, հիմա ինչ ա տեղի ունեցել, տեղի ա ունեցել հետևյալը, որ այն հատվածներում, որոնք երկու այդպիսի, երկու երեք 21 կիլոմետրանոց հատվածի մասին ա խոսքը, որը խորհրդային միության քարտեզներով խորհրդային Հայաստանի տարածքից դուրս ա եղել, այդ տեղերում եկել են ադրբեջանցիները, փակել են որպես պատճառ բերելով, թե գիշերը, նախորդ գիշեր միջադեպա տեղի ունեցել և հայկական կողմից մարդիկ են մտել և դանակահարել են ադրբեջանցի սահմանապահներին։ Մենք պաշտոնապես ասում ենք, որ այդ տեղեկությունը դանակահարության վերաբերյալ իրականության չի համապատասխանում և կոչ ենք անում, եթե ադրբեջան նական կողմ այդպիսի տեղեկություն հիմնավորումներ ունի, որ այդպիսի բան եղել է, կոչ ենք անում, որ փոխանցեն մեզ, որպեսզի մենք էլ հետաքննենք, հասկանանք, թե ինչը, բայց այն ինչ տեղի է ունեցել, հակասում է, ինչպես գրված է Պաշտպանության նախարարության 2020 թվականի դեկտեմբերի 19-ի հայտարարության մեջ պայմանավորվածությանը, որը ձեռք է բերվել Հայաստանի և Ռուսաստանի միջև և ամրագրվել է այդ պայմանավորվածությունը։ Էլի եմ ասում, դա երակող հայտարարություն, ինչի պատրաստման մասին ես ասել եմ, չի ստորագրվել։
Սա է ամբողջ խնդիրը եւ մենք, բայց դուք գիտեք, որ մենք նաեւ անկախ այս իրավիճակներից դեռ 2019 թվականից եւ առավել եւս 20-21 թվականին շատ ակտիվ աշխատանքներ ենք անում, այնտեղ կա այլ ճանապարհ, մասնավորապես Կապան աղվանի ճանապարհը, որը մեծ տեմպերով ասֆալտապատվում է, նորմալ գրունտային ճանապարհ կա, ես նկատի ունեմ Սյունիքի մարզը, իհարկե Հայաստանից կտրված չէ։ Եվ մենք անկախ այս իրավիճակներից, մենք այնպես ենք պլանավորել մեր աշխատանքները, կանխատեսել ենք, որ այսպիսի իրավիճակներ կարող են լինել, եւ այնպես ենք պայմանավորվել, որ տրանսպորտային երթևեկությունը կարգավորենք եւ երաշխավորենք, եւ այդ աշխատանքները կշարունակվեն։ Ռազմավարական առումով իհարկե հյուսիս հարավ ճանապարհի կառուցումն է լուծելու այդ հարցը, բայց ոչ ամբողջապես, նաեւ շուրնուխ եւ որոտան համայնքների ճանապարհների լավարկման հետ կապված աշխատանք է սկսված, որը հիմա մենք կարագացնենք պարզապես։ Նիկոլ Փաշինյանի եզրափակիչ ելույթից հետո կառավարության հանգամանքի ծրագրի նախագիծը դրվել է քվեարկության 70.00 ձայներով այն ընդունվել է։ Ազգային ժողովը առաջին նստաշրջանի աշխատանքները այսպիսով ավարտել է, երկրորդ նստաշրջանի առաջին նիստը տեղի կունենա սեպտեմբերի 13-ին։ Մարդու իրավունքների պաշտպանը հանձնել է, որ ադրբեջանական զինված ծառայողները այսօր փակել են նաև Հայաստանի Սյունիքի մարզի Գորիսից որոտան տանող ճանապարհը։ Արցախի գլխավոր դատախազությունը հայտնում է, որ օգոստոսի 25-ին Արցախի Մարտակերտ քաղաքի Տերյան փողոցի մի բնակարանում հայտնաբերվել է Ադրբեջանի զինված ուժերի զինծառայող Ջամիլ Բաբաևը։ Վերջինս Բերմանը ենթարկվել Արցախի ազգային անվտանգության ծառայություն, հարուցվել է քրեական գործ արևելույթ Արցախի պետական սահմանը ապօրինի հատելու հիշար բնակարանի անչափահաս բնակիչներին սպանության սպառնալիք տալու և լրտեսության հատկանիշներով նախատեսված հանցավոր դեպքերի կապակցությամբ։ Բաբաևը ձերբակալվել է, կատարվում է հետաքննություն, ասված է հաղորդագրության մեջ։ Ֆրանսիան Հայաստանում նոր դեսպան է նշանակել Ան Լույոին, այս մասին տեղեկացնում է Հայաստանում Ֆրանսիայի դեսպան Ջոնաթան Լակոտը իր Facebook-յան էջում։ Վերջինս իր առաքելությունը կավարտի օգոստոսի 31-ին։ Աֆղանստանում ահաբեկչական հարձակման մեծ սպառնալիք կա, այդ մասին հայտնել է Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքեն, ահաբեկչության սպառնալիքը Իսլամական պետություն ահաբեկչական խմբավորման կողմից է, իսկ Իսլամական պետությունը Թալիբան շարժման ոխերին թշնամին է համարվում։ Կաբուլում Միացյալ Նահանգների դեսպանատունը երեկուշ երեկոյան կոչ արել Աֆղանստանում գտնվող ամերիկացներին խուսափել Կաբուլի օդանավակայան մեկնելուց առանց իրենց հստակ ցուցումների։ Ավելին, կոչ արել օդանավակայանի 3 մուտքերի մոտ գտնվողներին անհապաղ հեռանալ այնտեղից, քանի որ ահաբեկչության սպառնալիք կա։ Ավելի վաղ Ավստրալիան և Մեծ Բրիտանիան պաշտոնապես ևս զգուշացումներ էին արել, որ Աֆղանստանում ահաբեկչության մեծ սպառնալիք կա։ Միացյալ Նահանգների նախագահի վարչակազմը մինչ այս նշել էր, որ Իսլամական պետությունը ահաբեկչական խմբավորումը սպառնալիք է տարհանման առաքելություններին։ CNN-ը իր հերթին հղումանելով Պենտագոնի իրաղբյուրներին նշել էր, որ Միացյալ Նահանգների հետախուզությունը տվյալներ ունի, որ խմբավորումը հարձակումների շարք է ծրագրում, որպեսզի խաթարի տարհանումների ընթացքը և քաոս առաջացնի օդանավակայանում։ Միացյալ Նահանգները կարծում է, որ Իսլամական պետությունը, որը Թալիբանի երթվյալ թշնամին է, մտադիր է անկարգություններ հրահարել օդանավակայանում և ունի հետախուզական տվյալներ, որ խմբավորումը ունակ է և ծրագրում է հարձակումների շարք իրականացնել։ Մտահոգությունը մեծացել է այն բանից հետո, երբ Քաբուլից ոչ հեռու գտնվող երկու բանտերից փախուստի է դիմել ավելի քան 100 դատապարտյալ, որոնք հավատարիմ են Իսլամական պետության տեղի մասնաճյուղին, իսկ Իսլամական պետությունը համարվում է Թալիբանի ոխերի թշնամին։ Սա տեղի ունենում այն ժամանակ, երբ Թալիբանը թույլատրել է ամերիկացի և երրորդ երկրի քաղաքացիներին հեռանալ Աֆղանստանից։ Թալիբանը հրապարակային և մասնավոր շփումներում հանձնարություն է վերցրել թույլ տալ ամերիկացիների, երրորդ երկրի քաղաքացիների և ռիսկի տակ գտնվող աֆղանների ապահովանցումը։ Դժվար է գերագնահատել այս տարահման ջանքերի բարդությունն ու վտանգավորությունը։
Մենք գործում ենք ճշնամական միջավայրում, մի քաղաքում ու երկրում, որ այժմ Թալիբանի հսկողության տակ է իսլամական պետության կողմի հարձակման շատ մեծ հավանականության պարագայում։ Սա մեծ ռիսկ է։ Ինչ վերաբերում է տարհանումներին, ապա ՆԱՏՕ-ի դաշնակիցներից Լեհաստանն ու Բելգիան արդեն ավարտել են այն, իսկ ամերիկյան կողմը պետք է մինչև օգոստոսի 31-ը ավարտի։ Իր զորքը դուրս է սկսել բերել նաև Թուրքիան, որը մինչ այս պետք է իրականացներ օդանավակայանի անվտանգության ապահովումը, սակայն Թալիբները դեմ են արտահայտվել։ Քրիստինե Լագուլյան, Հորիզոն։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության ղեկավար Թեոդորոս Գեբրեյեսուսը հայտնել է, որ կորոնավիրուսի տարածման հետ կապված իրավիճակը աշխարհում կայունացել է, սակայն հիվանդացության և մահացության մակարդակը դեռ շատ բարձր է։ Նա հայտարարել է, որ առաջիկա 3 ամիսները ծայրաստիճան կարևոր են ապագա համավարակին պատրաստ լինելու և արձագանքման կազմակերպման միջոցների ապահովման համար։ Ավելի վաղ առողջապահության համաշխարհային կազմակերպության գիտաշխատողներից մեկը հայտնել էր, որ Հնդկաստանի համար COVID-ը կարող է դառնալ էնդեմիկ հիվանդություն։ Այսինքն խոսքը այն մասին է, որ նման հիվանդության տարածումը բնորոշ է կոնկրետ շրջաններին։ Ինդեպ օգոստոսի կեսին առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հայտնել էր, որ հիվանդությունը սկսել է աճել երեխաների շրջանում։ Երեք Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 683 նոր դեպք, ինչը կազմել է թեստավորվածների մոտ 10%-ը, գրանցվել է 7 վարակակրի մահվան դեպք, փաստացի հիվանդների թիվը ասել է 8570-ին։ Այսքանը կհանդիպենք ժամը 18-ին։Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։